σχήμα, μπέμε με ράβιρουμ. Ουμ, οφ καράς, ουμ. Τσίστα, τσάρενσι. Get out of here and get me some money. Բարև ձեզ, ուրեմն արտահայտություններ, որոնք կյանքում ամուսինը կնոջը չի ասի, կամ ամեն դեպքում ամուսինների մեծամասնությունը չեն ասի իրանց կանանց, գնացինք, կյանքս ես հղի եմ, մամայիդ համար գժվում եմ, կյանք եսօր գրում ենք ես շուբա առնենք, հեսա ֆուտբոլը անջատեմ սերիալ նայենք, մի արա ծակումը, Այսօր չէ էլի գլուխս ցավում է։ Այսօր տեղ են գնում, լավ կարճ հագի ու դոշերդ բաց։ Գիտես չէ ընգերս աշկա դրա վրետ։ Ծանոթացի սիրածսը։ Ես Քրիստիանո Ռոնալդոն ինչ մռութ, հա։ Ուզում ես հեռախոսս տամ SMS-ներս կարդա։ Եվ ես հիշում եմ այսօր ինչ օր, այսօր մեր ամուսնության 10-ամյակն է։ Challenge. Get out of here and get me some money.